Ազատություն ենք ուզում, Ինչ անկախություն, ես մենք ուզում ենք մեր երկրի տերը զինվոր մնանք։ հայրենիք քաշման գաղափարը Վտանգները շատ են, 4 կողմը վտանգ է արդեն մեզ։ Ես չգիտեմ արդեն ինչ ձև կարելի է, էլի, թեկուզ այն պասիվ մարդկանց բացատրենք, որ սա մենակ մեր համար չի, մենակ չգիտեմ, այս մասայի համար չի, բոլորի համար, բոլորիս երեխաների ապագան վտանգված։ Մենք չենք հավատում իշխանությանը, ուրիշ բան չեմ ասի։